Ես երբ դպրոց էի գնում, մեր դասարանից մի տղա մի օր մի արտահայտություն արեց, ասաց՝ «Ճիշտը մի հատ է»։ Լսել եք այդ արտահայտությունը։ Բնականաբար ես այդ պահին չհասկացա այդ մտքի խորությունը, լրջությունը, եւ միայն տարիներ հետո այսօր անցած հարյուրավոր հանդիպումներից, վեճերից եւ լռությունից ու բնականաբար Պլատոյին ուսումնասիրելուց հետո հասկացա, թե որքան խորը եւ իմաստուն արտահայտությունն է այդ։ Երկիր մոլորակի վրա ապրում է 8 միլիարդ մարդ։ Սա ինչ է նշանակում։ 8 միլիարդ ուղեղ, 8 միլիարդ սիրտ, 8 միլիարդ հայացք, որից յուրաքանչյուրը նայում է աշխարհին իր պատուհանից։ Պատուհանը իրականում մի քիչ մեծ է ասված, իր գլազոկից, հայերեն գլազոկ դիտանց։ Շնորհակալություն։ Աշխարհը նման է մի մեծ շենքի, որտեղ յուրաքանչյուր հոգի ունի իր փոքրիկ պատուհանիկը, իր դիտանցքը, իր անկյունից բացվող տեսարանով, եւ բոլորը պնդում են, թե իրենց տեսարանից երևացողն է իրականը։ Բայց ոչ ոք չի հիշում. դիտանցքը տարբեր չէ ճշմարտությունից, այն պարզապես հորիզոն է, որից դու նայում ես, քո հորիզոնը։ Եվ այսպես ծնվում են բնականաբար ինչերը, այո, պատերազմները, կրոնները, դավանանքները, վեճերը։ Չոր բռունցքներով մարդիկ փորձում են ապացուցել իրենց տեսարանը, ոչ ավել, ոչ պակաս։ Մարդիկ փորձում են ապացուցել իրենց տեսարանը։ Բայց եթե ճշմարտությունը պիտի ապացուցվի, ապա այո, այն վաղուց մահացած է, որովհետև ճշմարտությունը չի ապացուցվում, այն ապրում է մեր վերաբերմունքի մեջ։ Եվ ճշմարտությունը գալիս է լռության մեջ, երբ դու այլևս չես փորձում փոխել ուրիշի կարծիքը, այլ փորձում ես հասկանալ, թե ինչու է նա այդպես տեսնում աշխարհը։ Եվ եթե երբևէ դու վեճի մեջ ընկնես, հիշիր, եթե վեճը տևում է 5 րոպեից ավել, նշանակում է երկու կողմերն էլ սխալ են։ Սա հետաքրքիր օրինաչափություն է, ինտեգրեք ձեր կյանք։ Եթե մյուս անգամ վեճի մեջ մտնեք, ժամ պահեք։ Եթե 5 րոպեն անցավ դեռ վիճում եք, նշանակում է երկու կողմերդ էլ սխալ եք, հանգիստ կարող եք վեճը դադարեցնել։ Ճշմարտությունը ի՞նչ է։ Երբ մենք վերջապես դադարեցնում ենք ապացուցել մեր ճիշտը ու սկսում ենք տեսնել իրար ու հասկանալ իրար, այդ ժամանակ աշխարհը բարիանում է։ Աշխարհը բարիանում է այն պահին, երբ մենք դադարում ենք պաշտպանել մեր ճիշտը եւ սկսում ենք պաշտպանել միմյանց։ Չե՞ք կարծում այդպես։ Այսօրվա աշխարհը չի պահանջում ավելի շատ ճիշտ մարդիկ, այն պահանջում է ավելի շատ բարի մարդիկ։ Երբ մարդիկ դադարեն ապացուցել իրենց ճիշտը եւ ընդհանրապես ապացուցել որևէ բան եւ արթնացնեն իրենց մեջ իրենց խիղճը, որպեսզի կարողանան զգալ դիմացինին, աշխարհը կբարիանա։ Եղեք բարի։ Հոգ տարեք իրար մասին եւ գրանցվեք այս ալիքին։ Եվ այո, ճիշտը մի հատ է։ Դա քո ճիշտն է։ Իսկ ես իմ ճիշտը ունեմ։ Էնպես որ երբեք որևէ մեկի հետ որևէ հարցի շուրջ մի վիճեք։ Ընդամենը, այդտեղ դուք ընդամենը կորցնում եք ձեր ամենաթանկը, ձեր ժամանակը։ Խնայեք այն։